եթե այսպես շառնակես, մեքենայից դուրս գալու անհրաժեշտություն չի լինի։ Ես հենց այստեղ կոկորդս կկտրեմ։ Ամբողջ ինֆորմացիան ինձ ասա, ինչ գիտես։ Գոր, եթե մի բառ ասաք, ես նրան կսպանեմ։ Դերի կառնեմ, եք հանգիստ խոսա։ Մեկ ասատկելու ես։ Դու բաց ես թողնում աղջիկա և մենք հանգիստ պայմաններով զրուցում ենք։ Չմոտենա, կոկորձը կկտրեմ։ Դուք եք։